Բարև ձեզ։ Ամեք Պլյուսի եթերում հարցեր սպահանջի հերթական թողարկումն է։ Նախաձեռնությունը հանրային լրագրության ակումբինն է եւ աջակցությունը բացասարակության հիմնադրամներ Հայաստանի կազմակերպությանը։ Իմ զրուցակիցը այսօր քաղաքագետ Բենյամին Պողոսյանն է։ Խոսելու ենք ռուս-ուկրաինական պատերազմի մասին։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու համար։ Արդեն 3-րդ տասնորյակն է պատերազմը ընթանում է։ Գուցե այսպես հետադարձ հարց տալը շատ ճիշտ չի, բայց այնուամենայնիվ արդյոք անխուսափելի էր այս պատերազմը։ Ռուսաստանը անպայման պետք է սկսեր այսպես կոչված ռազմական գործողությունը։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Տեսեք, ես ընդհանրապես սա չէի կոչի ռուս-ուկրաինական պատերազմ, ես սա կանվանեի Ռուսաստան ԱՄՆ հակադրություն, ընդ որում տոտալ հակադրություն կամ հակամարտություն բոլոր ոլորտներում, որը կոնկրետ Ուկրաինայի տարածքում ստացել է տաք պատերազմի տեսք։ Հետաբեր այս հարցը կվերադևակերպեի այսպես. արդյոք անխուսափելի էր Ռուսաստան ԱՄՆ տոտալ հակամարտությունը։ Հետաքրքիր հարց է, բայց եթե մենք նայում ենք ինչպիսին են ռուս-ամերիկան հարաբերությունները վերջին 10 տարում, երբ Օբամայի նախաձեռնած այդ վերագործարկման քաղաքականությունը փաստորեն ձախողվեց 2011-ին։ 2011-ից սկսած մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի հարաբերությունները անընդհատ հետընթաց են ապրել, գնալով ավելի ու ավելի խնդիրներ են առաջացել։ Սակայն խորքային իմաստով, ինչքանով ես եմ հասկանում, խնդիրը հետեւյալում է, տեսեք, 2013-ն կամ 2014 թվականը, երբ կամ գուցե 2015, երբ Ռուսաստանը արդեն ռազմապես միջամտեց սիրական հակամարտությանը, ժառանգ նախագահ Օբաման մի հետաքրքիր արտահայտություն արել, երբ իրեն հարց տվեցին, որ ինչքանով դուք լուրջ եք վերաբերում Ռուսաստանին կամ ինչքանով Միացյալ Նահանգները լուրջ է վերաբերում Ռուսաստանին, Օբաման հայտարարեց, որ Ռուսաստանը գերտերություն չէ, մենք նրան վերաբերում ենք որպես ռեգիոնալ տերություն, որը կարող է ինչ-որ հարցեր լուծել որոշակի տարածաշրջանում, ասենք հետխորհրդային տարածաշրջան կամ առավելագույնը հետխորհրդային տարածաշրջան գումարած մերձավոր արևելքի ինչ-որ հատվածներ։ Սակայն Ռուսաստանը գերտերություն չէ եւ մենք նրան որպես գերտերություն չենք ընդունում, չենք էլ պատրաստվում ընդունել։ Որքանով ես եմ հասկանում ներկայիս ռուսական քաղաքական կամ ռազմաքաղաքական էլիտայի գոնե մի մասին, դրանց, գիտեք, կատերմին անվանում են ուժայիններ, այսպես կոչված սիլավիկի, եթե ռուսերեն արտահայտենք, բայց անունները կարևոր չեն, կա որոշակի վերնախավ ռուսական, որը գտնում է, որ ոչ, Ռուսաստանը միայն տարածաշրջանային տերություն չէ, որը գտնում է, որ միաբևեր աշխարհը, որ ձևավորվեց 1991 թվականին ԽՍՀՄ փլուզումից հետո, միաբևեր աշխարհը մոտենում է իր ավարտին, եթե չասենք արդեն ավարտվել է։ Իդեպ այստեղ բոլորն են համաձայն այդ տեսակի հետ, նաև ամերիկացիները։ Եվ ռուսները ասում են, որ մենք պետք է լինենք այս հետ միաբևեր աշխարհի, այսպես ասենք, հիմնական խաղացողներից մեկը։ Այնուամենայնիվ անխուսափելի էր, որպեսզի Ռուսաստանը ապացուցի, որ ինքը գերտերություն է, պահը պետք է, դա անպայման պետք էր ապացուցել։ Տեսեք, պատերազմի միջոցով։ Պատերազմը Կլաուզվիցն է դեռ ասել, չնայած հիմա դա նաև Լենինին են վերագրում, դա պատերազմը դա քաղաքականության շարունակությունն է այլ մեթոդներով։ Հիմա եթե հետ ենք վերադառնում Ռուսաստան ԱՄՆ այս հակամարտությանը կամ հակադրությանը, ինչքանով էր սա պարտադիր կամ ոչ պարտադիր, եթե կոնկրետ ինչու այս տակ պատերազմը ծագեց Ուկրաինայի տարածքում, այն որ Ուկրաինայի դերը էական նշանակություն ունի գոնե եվրասիական տարածաշրջանում եւ Ռուսաստանի հետագայի համար որպես գերտերություն կամ մեծ տերություն, դա արդեն 1990-ականների սկզբից ամերիկյան բոլոր հայտնի քաղաքագետները կամ այսպես ասենք աշխարհաքաղաքագետներն են նշում, եւ թերևս դրանցից ամենահայտին Բժեժինսկին է եւ իր 1997 թվականի մենագրությունը, որը ժամանակին ինչպես ասում են բեսելլեր էր, դա վերաբերում էր այսպես ասած ամերիկյան գերակայությունը եւ դրա հետևանքները Եվրասիայի համար, մեծ շախմատի խաղադաշտ, ավելի շատ հայտնի է շախմատի խաղադաշտ անվանումով 1997 թվականների դեպ, որտեղ Բժեժինսկին, որը էական ազդեցություն է ունեցել 1991-ից հետո եւ 91-ից առաջ ԱՄՆ աշխարհաքաղաքական մտքի ձևավորման վրա, հիմնականում իհարկե ավելի շատ դեմոկրատական կուսակցության հետ առնչություններ ուներ եւ նաեւ Օբամայի ոչ հաստիկային կամ արտահաստիկային խորհրդականներ ընդդուպ ինչեւ 2017 թվական իր մահը եւ նաեւ 2017-ին արդեն Տրամպ են նախագահ, ամեն դեպքում 1997 թվականի իր այդ շախմատի խաղատախտա գրքում ինքը Բժեժինսկին է գրում, որ առանց Ուկրաինայի նկատմամբ, Ուկրաինայի նկատմամբ վերահսկողության
Ռուսաստանը չի կարող լինել գերտերություն, Ռուսաստանը չի կարող լինել եվրասիական կայսրություն։ Հետևաբար այն անկալումը, որ եթե Ռուսաստանը այս կամանչապով չունի վերահսկողություն Ուկրաինայի նկատմամբ, կամ լավ, այսպես ասենք, Ուկրաինայում չեն իշխանության չեն ուժեր, որոնք Ռուսաստանի հանդեպ գոնե դրական չեզոք են դրամադրված, ապա այդ պայմաններում անհնար է Ռուսաստանի գերտերության կարգավիճակի վերականգնումը։ Ամենայն դեպս այսպես մտածում են ոչ միայն Ռուսաստանում, այլև, ինչպես ես նշեցի, շատ ամերիկյան հայտնի քաղաքագետներ, Բժեժինսկու անունը ես նշեցի։ Հետևաբար, եթե այսպես ասենք, ավելի ռազմավարական տեսանկյունից նայենք, ապա թերևս մի բան հստակ է, եթե Ուկրաինան լինում էր, այսպես ասենք, հակառուսական կամ Ռուսաստանի հանդեպ ոչ բայրացակամ դրամադրված պետություն, ինձ բոլորս ենք հասկանում, որ 2014 թվականից սկսած առնվազն դա այդպես էր, չնայած դրա հիմքերը դրվեց թին դեռևս 2004 թվականին, նարնջագույն հեղափոխության ժամանակ, չնայած հիմա շատերը պնդում են, որ նույնիսկ Կուչմայի քաղաքականություն, այսպես ասենք, այնքան էլ միանշանակ ռուսամետ չէր, բայց ամեն դեպքում 2004-ի նոյեմբեր-դեկտեմբերի դեպքերը բոլորս հիշում ենք, նարնջագույն հեղափոխություն, նախագահական ընտրությունների երրորդ փուլ, Յուշենկոյի ընտրվել նախագահ, դրանից առաջ Յուշենկոյի թունավորման հետ կապված պատմություն, ենթադրաբար ռուսների կողմից իրականացված անհաջող թունավորում։ Հետևաբար մի բան հստակ է, որ եթե Ուկրաինան պետություն է, որը Ռուսաստանի հանդեպ չունի առնվազն դրական չեզոքության քաղաքականություն, եւ եթե Ուկրաինան պետություն է, որը չի ցանկանում մասնակցել, այսպես ասենք, հետխորհրդային տարածաշրջանում ինտեգրացիոնային գործընթացներին, որ Ռուսաստանն է նախաձեռնել, իսկ այդ ինտեգրացիոն գործընթացները գերտերության կարգավիճակը վերականգնելու եւ հետ միաբևեր աշխարհում Միացյալ Նահանգների եւ Չինաստանին համարժեք բևեր լինելու անհրաժեշտ նախապայմաններից մեկն է։ Ռուսաստանը չի կարող լինել հետ միաբևեր աշխարհում Միացյալ Նահանգների եւ Չինաստանին համարժեք պետություն կամ համարժեք խաղացող, եթե նա, այսպես ասենք, վերահսկում է բացառապես իր տարածքը, ինչքան էլ որ Ռուսաստանի տարածքը սարսափելի մեծ է, 17 միլիոն քառակուսի կիլոմետր։ Ես ուզում եմ խոսենք այն կանխատեսումների մասին, որոնք արվում էին պատերազմի սկզբում։ Ընդհանուր առմամբ ենթադրելի էր, որ պատերազմը այսպես կշարունակվի արդեն 20-որից ավել եւ դեռ ինչքան կարող է լինել։ Ինչ էր կանխատեսվում, տպավորություն էր, որ սկզբում ամեն բան շատ արագ է ավարտվելու։ Հիմա արդեն երրորդ տասնորյակն է գնում։ Ինչ է փոխվել, ինչ դիտարկումներ կան այս առումով։ Հետաքրքիր հարց եք տալիս, տեսեք, կար երկու տեսակետ, տեսակետ համար 1, որ Ռուսաստանը իրականացրել է բլից գրիգ, որ ամեն ինչ ավարտվելու է մինչև 1 շաբաթ, այսինքն խոշոր քաղաքները, այդ թվում Խարկովը, Կիևը, Օդեսան, Ռուսաստանը գրավելու է մինչև մարտի 1-ը, եւ այսպես ասենք հարցերը լուծվելու են։ Դա տեսակետ էր, ես վստահ չեմ անկեղծ ասած, որ դա նաև ռուսական գլխավոր շտաբի հաշվարկներն էին, որովհետև տեսեք, մենք ամեն դեպքում խոսում ենք մի պետության մասին, որը նույնիսկ Ղրիմը հանած ունի 573,000 քառակուսի կիլոմետր տարածք, եւ զուտ ֆիզիկապես, եթե Դոնեցկը համարենք ռուսական ազդեցության տակ գտնվող տարածք, Դոնեցկից մինչև Լվով, ել չեմ խոսում մինչև Ուկրաինա-Լեհաստան սահման, Դոնեցկից Լվով մոտ 1450 կիլոմետր է։ Հետևաբար, այն բոլոր պնդումները, որ 2-3 օրում ռուսական զորքերը Դոնեցկից հասնելու են Լվով, հաշվառնելով Ուկրաինայում ճանապարհների եւ ենթակառուցվածքների վիճակը, ինչքանով ես եմ պատկերացնում, նույնիսկ խաղաղ պայմաններում միջին վիճակագրական անձը իր ընտանիքով հանդերձ դժվարություններ կունենալ մեքենայով 2 օրում Դոնեցկից հասնել Լվով։ Ճշտում եմ, խաղաղ պայմաններում Ուկրաինայի քաղաքացին վարելով իր սեփական մեքենան։ Հետևաբար, ինձ թվում է մի փոքր չափազանցված են այդ պնդումները, որ լինելու է բլիցկրիգ եւ 5-6 օրում Ռուսաստանը Ուկրաինան գրավելու է։ Ընդ որում իման է մոտավորապես հասկանալ է, թե ինչու է դա այդպես ներկայացվում, որովհետեւ տեսեք, եթե դու հայտարարում ես, որ հակառակորդը ունի բլիցկրիգ եւ 7 օրում ինքը պետք է ինձ ջախջախի, արդեն 8-րդ օրը դու կարող ես հայտարարել, որ հակառակորդի պլանները տապալվեցին եւ հակառակորդը ինքն է ջախջախված, նա չունի պլան Բ, նա չգիտի ինչ անի եւ այլն եւ այլն։ Իդեպ նման բան մենք ցավոք տեսանք նաև 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ պատերազմի 6-7-8-րդ օրը մեզ ասում էին, որ Ադրբեջանի բլիցկրիգը ծախողվեց, ադրբեջանցիները 5 օրում պետք է հասնեն Ստեփանակերտ, դա չեղավ, այնպես որ ամեն ինչ լավ է լինելու։ Հիմա դրա ավարտը մենք բոլորս տեսանք նոյեմբերի 9-ի ուշ երեկոյան 2020 թվականի։ Հետևաբար ինձ թվում է սա ավելի շատ նաև քարոշական քայլ էր, որպեսզի առաջին հերթին Ուկրաինայի բնակչությանը, արդեն պատերազմի 7-8-9-րդ օրը ասեմ, որ ռուսական պլանները ձախողված են, հետևաբար, այսպես ասենք, ամեն ինչ մեր համար այնքան էլ վատ չէ, բայց այստեղ կա մի հակառակ էֆեկտ, որ հիմա կարծես թե կամաց-կամաց Ուկրաինայում արդեն սկսում են զգալ, որտեղ եթե դու հայտարարում ես, որ Ռուսաստանի նպատակն է գրավել Կիևը 7 օրում, եւ 8-րդ օրը դու հայտարարում ես, որ հակառակորդի բոլոր պլանները ձախողված են եւ հակառակորդը մոտ է ջախջախման,
ապա դու բնակչությանը ազդակներ ես հղում, որ շատ լավ, եթե 8-րդ օրը հակառակորդը մոտ է ճաղճախման, ուրեմն գոնե 15-րդ օրը այդ ճաղճախումը պետք է ինչ-որ ֆիզիկական տեսք ստանա, այսինքն կամ հրադադարի համաձայնագիր, կամ գոնե ռազմական գործողությունների դադարեցում։ Բայց մենք տեսնում ենք, որ եթե 7-8-րդ օրը մատուցվում էր տեսակետ, որ Ռուսաստանը արդեն ճաղճախված է, պլանները չեն իրականացել, եւ հետեւաբար մոտ է, այսպես ասենք, Ռուսաստանի պարտության պահը, դրանից արդեն անցել է ուղիղ 2 շաբաթ։ Սակայն մենք տեսնում ենք, որ ռազմական գործողությունների ինտենսիվությունը չի դադարում, եւ չնայած շատ դանդաղ, բայց ռուսական զորքերը որոշակի առաջխաղացումներ ունեն, ընդ որում թե հարավում եւ թե արևելքում, ինչը ինձ թվում է կարող է խնդիրներ ստեղծել արդեն Ուկրաինայի բնակչության համար, որտեղ այնտեղ էլ բնակչությունը պատերազմի առաջին շաբաթվանից հետո սպասում էր, որ շատ արագ պատերազմը կդադարի, որովհետեւ ռուսական պլանները ձախողվել են, եւ հիմա այնտեղ էլ մարդիկ ուզում են հասկանալ, կամ Ռուսաստանը այնքան մեծ ներուժ ունի, որ այսպես ասենք, իր պլան A-ի ձախողումից հետո հիմա անցել է պլան B-ին, կամ հարցեր են հնչում, որ գուցե պլան A-ն ամենևին էլ 5-6 օրում Կիևը, Խարկովը, Օդեսան գրավել չէր։ Այնուամենայնիվ առաջընթաց ասում եք, որ կա, սակայն ինչու Ռուսաստանը որևէ քաղաք չի կարողանում ամբողջությամբ գրավել։ Դա չի ստացվում, ներսի դիմադրությունն է շատ ուժեղ։ Ռուսաստանը գերագնահատել էր իր ուժերը կամ գերագնահատվել էին ընդհանրապես։ Ինչու մոտենում է քաղաքներին շրջափակում տարբեր ուղություններով, տարբեր կողմերից, բայց գրավել չի ստացվում։ Տեսեք, ռազմական մեկնաբանությունները դժվար թե տան, որտեվ ռազմական փորձագետ չեմ, դա ավելի շատ ռազմական գործի մասնագետները կասեն, ինչու այս կամ այն քաղաքը գրավել չի ստացվում։ Գուցե նաև ձեր նշած բոլոր գործոնների միախումբը, այսինքն առնվազն ինձ թվում է Ռուսաստանում կար ընկալում, որ գոնե Խարկովի պարագայում, որտեղ, ինչպես ասում են, վերջին երևի 10-15 տարում ուկրաիներեն մեկ բար չի հնչել, իրենց շատ ավելի արագ կհաջողվի գրավել, եւ եթե դուք առաջի օրերը նայեք, դուք կտեսնեք, որ ռուսները շատ անպատրաստ մտան Խարկով, արդեն փետրվարի 25-26-ին, եւ նաեւ շատ ծանր ջախջախից հարվածներ գրեցին, որտեղ առանց էական պաշտպանության, այսպես ասենք, այդ ավտոշարաչունների զինորներով հանդերձ մոտեցան Խարկովին, նույնիսկ մտան Խարկովից ներս, եւ այնուհետեւ ջախջախվեցին, եւ այդտեղ ռուսները նաեւ լուրջ մարդկային կորուստներ են կրել։ Հիմա, չգիտեմ, սխալ հաշվարկների ինչի հետ են կապված, չեմ բացառում, որ գուցե կային ինչ-որ պայմանավորվածություններ Խարկովի տեղական իշխանությունների հետ, որ իրենք պետք է չդիմադրեն, այդ պայմանավորվածությունները չեղարկվել են, կամ գուցե նաև ռուսական հետախուզություն ուներ ոչ ճիշտ տվյալներ, եթե խոսում ենք Խարկովի մասին։ Եթե խոսում ենք Կիևի մասին, ապա ես չեմ էլ կարծում, որ Ռուսաստանը մտածում է, որ հնարավոր է շատ արագ թանապես մտնել Կիև, չմոռանանք, որ մենք խոսում ենք տարբեր տվյալներով 3-ից մինչև 4.5 միլիոն բնակչություն ունեցող քաղաքի մասին, եւ ներգրավել քաղաքային մարտերի մեջ դա Ռուսաստանի համար, ինչպես ասում են, մղձավանջ կլիներ։ Ես ուղղակի չեմ կարծում, որ ռուսները ցանկանում են շատ արագ մտնել Կիև։ Խարկովի պարագայում ինձ թվում է ամեն դեպքում կար ընկալում, որ Խարկովը կհանձնվի առանց դիմադրության, չգիտեմ, կամ տարբերակ մեկ կային պայմանավորվածություններ տեղական վերնախավի հետ, որոնք հետո խախտվեցին, կամ, այսպես ասենք, ռուսական հետախուզությունը սխալ տվյալներ է փոխանցել, որ տեղական վերնախավը ունի նման տրամադրություններ հանձնվելու։ Սակայն եթե այդ Խարկովի պահը հանենք, իսկ Կիևը նորից եմ ասում, չեմ կարծում, որ ռուսները տանապես ցանկանում են մտնել, երկու խոշոր քաղաքները, որ հիմա շրջապատված են, դա Չեռնիգովն է եւ Սումին։ Ինձ թվում է Խարկովից հետո, երբ պարզ դարձավ, որ թե բնակչության մի զգալի հատված եւ թե նաեւ, այսպես ասենք, այդ լոկալ էլիտան, թե զինվորական, թե քաղաքացիական, անկան էլ հակված չէ ռուսներին հանձնվելու, երևի թե ռուսները որոշեցին չկրկնել Խարկովի փորձը եւ անիմաստ մեծ կորուստներ չտալ, հիմա իրենք շրջապատել են այդ քաղաքները եւ երևի սպասում են, որ ամեն դեպքում հումանիտար եւ այլ ճգնաժամերի պատճառով ի վերջո շաբաթների ընթացքում, գուցե նաեւ ամիսների ընթացքում արդեն քաղաքների ներսում խնդիրներ կառաջանան եւ այսպես ասենք քաղաքներ մտնելը ավելի հեշտ կլինի։ Ամենից դեպս գոնե դա իմ պատկերացումն է։ Այն, որ պատերազմից հետո Ուկրաինայից բավականին մեծ թվով բնակիչներ դուրս են եկել, դա բերելու է դրան, հա, ի վերջո ձեր ասած այդ հումանիտար աղետին։ Ընդհանրապես ինչ կմնա Ուկրաինայից, եթե պատերազմի ընթացքում զուգահեռաբար անընդհատ ժողովուրդ է դուրս գա, ինչպես էս տեսնում եք միտումը կա։ Տեսեք, որպեսի օրինակներով ներկայացնենք եւ զուտ վիրտուալ կամ տեսական բնույթ մեր ծրույցը չկրի։ Տեսեք, երբ 2011-ի մարտին սկսեցին առաջին ցույցերը Ասադի դեմ Սիրիայում, երևի կհիշեք, նորից բոլորը քննարկում էին, թե քանի ամիս է ատևելու, հետո երբ որ ամեն ինչ գնաց արդեն դեպի զինված փուլ եւ արդեն 2012-ի ամռանը լայնածավալ ռազմական գործողություններ էին Սիրիայում, ելի շատերը փորձում էին հաշվարկել, թե ինչքան Ասադը կդիմանա։ Հիշում եք, նույնիսկ ԱՄՆ-ի նախագահ Օբաման հայտարարեց, որ Ասադը պետք է գնա, նա դիկտատոր է եւ այլն, նույնիսկ ինչ որ կարմիր գծեր սահմանեց իր համար, որ եթե կիրառվի քիմիական զենք, Միացյալ Նահանգները կհարվածեն Ասադին, հետո քիմիական զենք կիրառվեց, ամերիկացիները չհարվածեցին,
որի դեպ նաև ցույց է տալիս տարբերությունը 2003-2013 թվականների միջև աշխարհում, այսպես ասենք, աշխարհակարգի փոփոխման հետ կապված։ Եթե 2003 թվականին ամերիկացիները առանց որևէ մեկին ուշադրություն դարձնելու պարզապես մտան Իրաք, կործանեցին Իրաքյան պետությունը եւ նախագահին էլ կախաղան բարձրացրին, նույն բանը օրինակ Սիրիայում ամերիկացիները չկարողացան անել, որը արդեն ցույց է տալիս, թե այդ 10 տարում որոշակիորեն ԱՄՆ-ի հզորության անկման մասին եւ այսպես ասենք միաբևեր աշխարհի ավարտի։ Սակայն դա առանձին խոսակցության թեմա է։ Տեսեք, 2014-15 թվականին, երբ Սիրիայից միլիոնավոր մարդիկ սկսեցին հեռանալ, իսկ ասեմ, որ Սիրիայի բնակչությունը մոտ 20-21 միլիոն է, 5 միլիոնը հեռացել է երկրից եւ մոտավորապես 5 միլիոնը դարձել է ներքին տեղահանվածանդ, այսինքն բնակչության 50% այս կամ այն ձևով Սիրիայում կամ ներքին տեղահանվածանդ է կամ փախստական։ Սիրիայում պատերազմը ճիշտ է իմ ավելի ցածր ինտենսիվությամբ շարունակվում է արդեն 11 տարի, բայց ինչպես տեսնում ենք, Սիրիան որպես պետություն շարունակվում է մնալ, ճիշտ է։ Կենտրոնական իշխանությունը զգալի տարածքներ չի վերահսկում, մոտ 20-25% վերահսկում են քրդերը ամերիկացիների աջակցությամբ, այսպես ասենք, դա անուղակի ամերիկան վերահսկողության տակ գտնվող տարածքներ է։ Մոտ 5% Թուրքիան ուղակի օկուպացրել է, մոտավորապես 7-8% Թուրքիան անուղակի վերահսկում է Իդլիբում իրեն ենթակա այդ իսլամիստների միջոցով։ Իսկ այդ մնացած 65%-ն էլ ամբողջությամբ ասած չի վերահսկում, որովհետև այնտեղ տարածքներ կան, որտեղ Իրանը ավելի մեծ ազդեցություն ունի, որտեղ գտնվում են իրանական ուժերի հսկողության ներքո, ռուսները ավելի մեծ ազդեցություն ունեն։ Հետևաբար ես չեմ բացառում, որ Ուկրաինան աշխատաբար գնում է դեպի, այսպես ասենք, տարբեր սցենարների միքսը, ոչ միայն Սիրիայի, այլև ես վախենամ այնտեղ կարող է լինել որոշ տարեր Սիրիայից, որոշ տարեր Լիբիայից, որոշ տարեր Աфghanստանից։ Եվ մենք ունենանք, այսպես ասենք, Սիրիա-Աфghana-Լիբիական սցենարների միքս, որը կարող է դառնալ դեպքում, եթե Ռուսաստանը հաղթում է, եթե որ պարագայում է լինելու այդ վիճակը։ Տեսեք, Ռուսաստանի հաղթանակ ինքնին մենք պետք է հասկանանք, ինչ են, օրինակ ինչ են ասում Ռուսաստանը հաղթում է ասելով։ Դե գոնե նախնական պայմանները Դոնբասի եւ Ղրիմից հրաժարվելը եւ երկու այս տարածքների ճանաչումը։ Տեսեք, դժվար է ասել, ես չեմ էլ կարծում, որ հիմա Զելենսկին կգնա այդ պայմանների կատարմանը, եթե նույնիսկ Զելենսկին գնա էլ, ապա հաջորդ օրը նրան իշխանությունից կհեռացնեն, գուցե ֆիզիկապես կոչնչացնեն, կասեն նա դավաճան է կամ արդեն այսպես չի դիմացել պատերազմի լարվածությանը եւ ողջամտությունն է կորցրել։ Որ դեպքում տեղի կունենա Ուկրաինայի վերածում որոշակի Սիրիա, Աфghanստան եւ Լիբիա միքսի, ինձ թվում է դա հենց հիմա մենք տեսնում ենք եւ ես անկեղծ ասած մի փոքր այլ տարբերակ էլ չեմ տեսնում, որովհետեւ չեմ կարծում, որ օրինակ ռուսական ուժերը գնալու են հասնել մինչեւ Լեհաստան, Ուկրաինա սահման։ Օրինակ շատ կզարմանամ, եթե մենք թեկուզ 1.5 ամիս հետո Լվովում տեսնենք ռուսական զորքեր եւ ռուսական դրոշ։ Լվով ասում են, բայց դուք պատկերացրեք, որ մեն խոսքը Լվով քաղաքի մասին չի, այդտեղ հսկական տարածքներ կան, որոնք մինչեւ 1939 թվականը եղել են Լեհաստանի կազմում, տարածքներ կան, որոնց նկատմամբ ռումինական ազգայնականների նկատումներ ունեն, հունգարական ազգայնականների նկատումներ ունեն։ Հետևաբար ինձ թվում է, որ արդյունքում ունենալու ենք մի վիճակ, երբ Ռուսաստանը որոշակի հատվածներ գրավելու է։ Առաջին հերթին կարծես թե ռուսները նպատակ են դրել այս Դոնբասում ուկրաինական զորամիավորումը շրջապատել եւ այնուհետեւ կամ ոչնչացնել կամ ստիպել, որ նա կապիտուլյացիա ստորագրի, բայց դա էլ շաբաթների խնդիր է, որից հետո գուցեև ամեն դեպքում փորձեն վերահսկողություն հաստատել Խարկովի նկատմամբ, գուցե նաեւ Օդեսայի, Կիև այսպես կարող է մնալ ամիսներ շարունակ օթից կախված վիճակում, ի վերջո մենք կարող ենք ունենալ ունից երկու կառավարություններ, երբ ասենք, եթե ռուսներին հաջողվում է թեկուզ ապրիլի վերջին Խարկովում իրենց իշխանությունը հաստատեն, նրանք կարող են Խարկովում ստեղծել Ուկրաինայի կառավարություն, որը կհայտարարի, որ ես եմ օրինական Ուկրաինայի ներկայացուցիչը։ Զելենսկին կարող է մնալ Լվով, Մինսկիևում նույնիսկ, եւ բնականաբար կհայտարարի ոչ, արևմուտքը բնականաբար չի ճանաչի այդ նոր իշխանություններին, եւ երբ ես խոսում եի Լիբիական սցենարի մասին, դա նկատի ունեի, որովհետեւ 2014 թվականից սկսած գիտեք, Լիբիայում երկու կառավարություն կա, մի մասը միջազգայինորեն ճանաչված, մի կառավարությունը չճանաչված, արդյունքում 2020-ին այդ երկու կառավարությունների միջև սկսվեց լայնածավալ պատերազմ, որտեղ Թուրքիան օգնում էր մի կառավարությանը, Ռուսաստանը, Արաբական Միացյալ Էմիրությունները, Եգիպտոսը օգնում էին գեներալ Հաֆթարին, այսինքն տեսեք, ամբողջական լուծում, այսինքն մի իրավիճակ, երբ այլևս չի լինելու։ Այլևս չի լինելու, այո։ Երբ որ մենք հստակ ասենք, որ չգիտեմ, Ռուսաստանը հաղթեց, Ուկրաինան պարտվեց, Միացյալ Նահանգները հաղթեց, այնուամենայնիվ ինչ որ արդյունք պետք է լինի, որպեսզի պատերազմը դադարեցվի, գոնե պատերազմը սկսող կողմի համար։ Տեսեք, պատերազմը կարող է դադարել զինադադարի մասին համաձայնագրով, ինչպես եղավ 2014-ին, փետ 2014-ի աշնանը եւ 15-ի փետրվարին, երբ Մինսկի համաձայնությունները ստորագրվեցին,
Չա, այն ժամանակ էլ մեծ ոգևորություն կար, մարդիկ ասում էին, այո, Մինսկյան համաձայնությունները ստորագրված են, պատերազմը դադարեց եւ հիմա ամեն ինչ լավ կլինի, բայց նախ ռազմական գործողությունները ցածր ինտենսիվությամբ, բայց ամբողջ 7 տարի շարունակվում էին, գոնե Դոնբասում, այսպես ասենք։ Այո, Օդեսայում, Խարկովում, Կիևում կյանքը նորմալ շարունակվում էր, բայց Դոնբասում կյանքը նորմալ չէր շարունակվում։ Այսինքն, պարզապես լայնածավալ բախումները տեղափոխվեցին ցածր ինտենսիվության կոնֆլիկտի, որը 7 տարի հետո վերածվեց հերթական լայնածավալ բախման։ Այսինքն, հիմա նվազագույնը, որից հետո կարող է լինել այդ բանը, դաթարը, որն է համարում, ասենք, ինչ որ ինչ կարող է լինել, որն է իրատեսական, կարծում եք։ Հատկապես որ նշում է, որ ինչ որ փոքր համաձայնություններ, փոքր փողզիչումներ կողմերը այս պահին պատրաստ են, կարծեք, թե փողզիչումներ։ Տեսեք, խնդիրը որն է, չեմ կարծում, որ Ռուսաստանը կհամաձայնվի որևէ պայմանագրի, որը չի ներառում Ղրիմի ճանաչում Ռուսաստանի որպես Ռուսաստանի մաս, Դոնեցկի եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների ամբողջական ճանաչում կամ անկախության ճանաչում իրենց ամբողջական սահմաններով, այսինքն Դոնեցկի եւ Լուգանսկի մարզերի սահմաններով, եւ այսպես կոչված այդ դեմիլիտարիզացիան Ուկրաինայի, գիտեք, հիմա նույնիսկ տարբեր մոդելներ են քննարկվում, կամ Ռուսաստանը ասում է, որ Ուկրաինան ընդհանրապես բանակ չպետք է ունենա, երբեմն նաեւ Պեսկովը հայտարարում է, գուցե կհամաձայնվենք ավստրիական մոդելին չեզոքության, գիտեք, ավստրիան պաշտոնապես չեզոք պետություն է, ՄԱԿ-ով ստացված, ՄԱԿ-ի կողմից հաստատված չեզոքության, բայց բանակ ունի, ռուսները ասում են, գուցե կհամաձայնվենք այդ տարբերակին, որ Ուկրաինան ավստրիայի նման լինի չեզոք պետություն, բայց իրավունք ունենա ունենալ իր սեփական զինված ուժերը, բայց ինչպես ասում են, ընդհանրապես պատմությունը ինձ հուշում է, որ դժվար թե ռուսական զորքերը դուրս գան այն տարածքներից, որոնք իրենք արդեն վերահսկում են։ Իսկ ռուսական զորքերը արդեն շատ ավելի մեծ տարածք են վերահսկում, քան Դոնեցկի եւ Լուգանսկի նույնիսկ մարզերը, ճիշտ է։ Մարզերի ամբողջ հատվածը իրենք դեռ չեն գրավել, որովհետեւ որոշակի հատվածներ դեռ ուկրաինացիները վերահսկողության տակ է։ Կրամատորսկ, Սլավյանսկ, հենց Դոնեցկի շրջապատում քաղաքի մերձակայքում տեղեր կան, որ ուկրաինացիները վերահսկողության տակ է, որտեղից են նրանք օրինակի համար Դոնեցկին են հարվածում, բայց մենք ունենք գրեթե Խերսոնի ամբողջ մարզը ռուսական վերահսկողության ներքո, որոշակի հատվածներ այդ Մելիտոպոլի շրջանակում, շրջակայքում, ինչ որ հատվածներ Խարկովի մարզից։ Հիմա պատճառ չեմ տեսնում, թե ինչու ռուսները պետք է տարածքները հետ վերադարձնեն, մանավանդ եթե նայենք այն հույսով, որ ռուսները տարածքները հետ վերադարձնեն, որ արևմուտքը պատժամիջոցները չեղարկի կամ գոնե մի մասը, արևմուտքը որևէ պատժամիջոց չի չեղարկելու, առնվազն մինչև այն պահը, եթե ռուսները հետ չգան փետրվարի 23, այսինքն ասեն շատ լավ, Դոնեցկն ու Լուգանսկն ճանաչում են Ուկրաինայի մաս, եկեք Ղրիմը քննարկենք, իսկ դա բնականաբար տեղի չունենա, հետեւաբար պատժամիջոցները կշարունակվեն, ռուսները կշարունակեն վերահսկել այն տարածքները, որ իրենք գրավել են եւ շատ դանդաղ, բայց շարունակում են գրավել, եւ գուցե կլինի ինչ որ համաձայնագիր զինադադարի մասին, որը, այսպես ասենք, այս լայնածավալ պատերազմը կտեղափոխի ցածր ինտենսիվության կոնֆլիկտ, եւ այստեղ մենք ավելի կմոտենանք նույն Սիրիա կամ Լիբիական սցենարին, որտեղ Լիբիայում 2020-ի ամռանը լայնածավալ պատերազմ էր, հիմա տեսեք Լիբիայում կարծես թե լայնածավալ պատերազմ չկա, բայց հակամարտությունը չի լուծվել։ Այսինքն, դուք ձեր խոսքում նշեցիք ապրիլ, ապրիլի մասին, որպես այս ռազմական գործողությունների ժամկետ, ինչ որ ապրիլի վերջ չի դադարում։ Ապրիլի վերջ, բայց սա պայմանական ինչ որ բան ասացիք, կարծում եք, որ ապրիլի վերջ մինչև կձգվի թե ավելի երկար կլինի, ի՞նչ կանխատեսում ունեք։ Տեսեք, ես կարծում եմ, որ եթե Ռուսաստանը, իսկ ոչ թե եթե, այսպես ասենք, եթե Ռուսաստանը ունի խնդիր առաջին հերթին ջախջախել այդ Դոնբասում կուտակված զորամիավորումը, որոշ տարածքներ արդեն գրավել են, բայց ես նսեցի, որ կոնկրետ Սլավյանսկում, Կրամատորսկում դեռևս լուրջ ուկրաինական ուժեր կան եւ Մարիուպոլում էլ շարունակում են դիմադրել։ Եթե խոսքը Դոնբասի զորամիավորման ջախջախման մասին է, չեմ կարծում, որ դա մեկ ամսից շուտ հնարավոր է իրականացնել, այսինքն կամ ջախջախում, կամ կապիտուլացիա, իսկ մեկ ամիս դա արդեն նշանակում է ապրիլի կես։ Եթե խոսքը Խարկովի նկատմամբ վերահսկողության հաստատման մասին է, դա առնվազն ամիսու կես պահանջում, իսկ մարտի կեսից ամիսու կես դա արդեն նշանակում է ապրիլի վերջ։ Հետևաբար իմ գնահատմամբ դժվար թե մինչև ապրիլի վերջ ռուսները կարողանան ջախջախել Դոնբասում գտնվող ուկրաինական զորամիավորումը եւ վերահսկողություն հաստատել գոնե Խարկովի նկատմամբ։ Բանակցություններ, հանդիպումներ այս բելարուսական հարթակում լինում են, դուք ինչ որ տեղաշարժ այս բանակցությունների հանդիպումից հանդիպում նկատում եք, թե սրանք այս պահի դրությամբ ընդամենը զրո արդյունավետություն են գրանցում։ Տեսեք, բնականաբար ինչ որ հարցեր քննարկվում են, սակայն մենք նույնիսկ տեսանք, որ արգոս նախարարների մակարդակով հանդիպմանը նույնիսկ պայմանավորվածություն դեռ չբերվեց ինչ որ հրադադարի, թեկուզ 24 ժամյա հումանիտար հրադադարի եւ այլն, ինչը նշանակում է, որ կողմերի դիրքորոշումները բավականաչափ իրարից հեռու են, եւ տեսեք, նաեւ հիմա Զելենսկու վիճակն էլ է շատ բարդ, որովհետեւ հասկանալի է, որ հազարավոր զոհեր կան, եթե ոչ տասնյակ հազարավոր, ես նկատում եմ թե զինված ուժերի, թե քաղաքացիական բնակչության,
Երեկ արդեն Ուկրաինայի վարչապետը թիվ հրապարակեց, որ 560 միլիարդ դոլարի վնաս է հասցվել Ուկրաինային, բայց դա երեկվա դրությամբ, այսինքն ապրիլի վերջին, չգիտեմ, գուցե արդեն 1.5 տրիլիոն դոլար թիվ կհրապարակվի։ Եվ հիմա նայեք Զելենսկու տեսակետը, եթե արդյունքում Զելենսկին ստորագրում է պայմանագիր, որով համաձայնվում է Ուկրաինայի չեզոք կարգավիճակին, ճանաչում է Ղրիմը Ռուսաստանի մաս եւ Դոնեցկի Լուգանսկի հանրապետությունների անկախությունը, իսկ որքանով ես եմ տեղյակ, փետրվարի 23-ի երեկոյան Զելենսկուն եւս մեկ անգամ ռուսները այս առաջարկը արել են, որ կամ ընդունում ես այս 3 կետերը, կամ սկսվում է լայնածավալ պատերազմ։ Հիմա եթե Զելենսկին 2 ամիս լայնածավալ պատերազմից հետո 1 տրիլիոն դոլարից ավելի վնաս Ուկրաինային տալու եւ մարդկային հսկայական զոհերից հետո համաձայնվում է այս կետերին, ապա բնականաբար Ուկրաինայի բնակչության շրջանում հարց կառաջանա, որ այդ դեպքում ինչ դեր խանգարում այս կետերին համաձայնվել փետրվարի 23-ին։ Բայց կարելի է դրան համաձայնվել հետագա կորուսներից խուսափելու համար։ Չէ, համաձայնեն, բայց ես ընդհանրապես ասում եմ, որ եթե Զելենսկին հիմա գնա, այսպես ենք, Զելենսկին համաձայնի այն պահանջներին, որ իրեն առաջադրում էին փետրվարի 23-ին ռուսները եւ որ ինքը մերժել է, չգիտեմ, ամենայն հավանականությամբ գուցե նաեւ ամերիկացիների խորհրդով կամ պահանջով, դա արդեն ինչպես ասում են, պատմությունը ցույց կտա, երբ 30-50 տարի անց գաղտնի փաստաթղթերը հրապարակվեն։ Իմ կարծիքով ես այս դեպքում ավելի շատ, եթե Զելենսկու տեղը լինեի, կվախենայի ֆիզիկական ոչնչացումից ոչ թե ռուսների կողմից, այլ ուկրաինացիների։ Սանկցիաների մասին, որոնք իրարվում են Ռուսաստանի նկատմամբ, ձեր կարծիքով դրանց Ռուսաստանը որքան երկար կարող է դիմադրել, դիմանալ։ Սարսափելի բարդ հարց եք տալիս, այստեղ անալոգիաներ դժվար է անել, իհարկե։ Պուտինը պարբերաբար ասում է, որ լավ է լինելու, որ այ խնդիրները, որոնք ինչ որ շրջանակների համար գործարարների, չգիտեմ, առաջ են գալիս, դրանք շատ արագ լուծվելու են։ Եթե ինչ որ թանկացումներ են լինում կամ, չգիտեմ, խանութի ապրանքները քչանում են, շատ արագ լուծվելու են։ Սրանք ընդամենը իրատեսական հիմք ունեն, թե ուղղակի այս պահի անհրաժեշտության պայմանավորված խոսքեր են։ Տեսեք, ես տնտեսագիտական գնահատականներ չեմ տա, ոչ միայն նրանով, որ տնտեսագետ չեմ, այլև նման գնահատականներ տալու համար հավատացում եմ դες, առնվազն 3 ամիս պետքա մինիմում 300 տնտեսագետից բաղկացած ինստիտուտ աշխատի, որ քիչ թե շատ հիմնավորված գնահատականներ տա, հակառակ պարագայում հիմա ամեն ինչ կլինի օթից կրակված գնահատականներ։ Սակայն ես կարող եմ համեմատել 2014-ի հետ, տեսեք, երբ 2014 թվականին Ղրիմի Ռուսաստանի մաս հռչակելուց եւ Դոնեցկի եւ Լուգանսկի այդ ինքնահռչակ հանրապետությունների հռչակումից հետո արևմուտքը կիրառեց Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցներ, շատ ավելի մեղմ, քան հիմա, բայց ամեն դեպքում կիրառեց պատժամիջոցներ։ Եթե հիշում եք, 2014 թվականի մարտին 1 դոլար արժեր 35 ռուբլի։ Արդեն 2014-ի աշնանը դոլարը դարձավ 75 ռուբլի, այսինքն արժե զարգվեց ուղիղ 2 անգամ։ Եվ այն ժամանակ շատերը պնդում էին, որ Ռուսաստանը սնան չի դիմանա, բնականաբար դոլարը արժեզրկումը բերեց ներմուծված ապրանքների գների կտրուկ աճին, եթե ոչ 2 անգամ գոնե 30-40%-ով, եւ շատ վատ կանխատեսումներ կային ռուսական տնտեսության մասին, ոչ այնքան տնտեսության, ինչքան բնակչության։ Ես շատ լավ հիշում եմ այդ խոսակցությունները, որ ռուսները չեն կարողանա դիմանալ 35 ռուբլու փոխարեն 1 դոլարը 75 ռուբլի, եւ եթե ոչ ամիսների, ապա 1 կամ 2 տարվա ընթացքում Ռուսաստանում ինչ-որ սոցիալական բունտ կլինի, որտեւ անհնար է, որ միջին վիճակագրական Ռուսաստանի քաղաքացին, կամ այսպես ենք գեղարվեստական տերմինով ասած ռուսական մուժիկը, նա չի կարող ապրել մի պայմաններում, եթե դոլարը 1-2 ամսում 35 ռուբլուց դառնում է 75-ից 80 ռուբլի։ Հիմա այդ դեպքերից անցել է գրեթե 8 տարի։ Ես այդ ամբողջական տվյալներ չունեմ ռուսական տնտեսությունը գնահատելու մասին, բայց ընդհանուր առմամբ եթե նայում ենք Ռուսաստանին, ապա դերևս պետք է ֆիքսենք, որ առնվազն Ռուսաստանի տնտեսությունը չփլուզվեց, երբ ռուբլին 2 անգամ արժե զրկվեց։ Հիմա չգիտեմ, ինչքանով մենք կարող ենք այս անալոգ տեղափոխել հիմա, որտեղ հիմա էլ ռուբլին մոտ արդեն 50%-ով արժե զրկվել է, մի պա դարձել էր 130, հիմա կարծես թե մի փոքր բարձրացել է, դարձել է 110, նկատի ունեմ դոլարի հանդեպ։ Բայց նորից եմ ասում, տնտեսական պատժամիջոցները դրանք շատ երկարաժամկետ գործիքակազմ են։ Իհարկե Իրանը Ռուսաստանի հետ չէ համեմատի, չնայած բնակչությամբ Իրանը մոտավորապես 90 միլիոն է, Ռուսաստանը լավագույն դեպքում 140, բայց իհարկե տարածքը անհնար է համեմատել, 10 անգամ Իրանը փոքր է։ Սակայն մենք տեսնում ենք, որ արդեն 43 տարի Միացյալ Նահանգները փորձում է Իրանում իրականացնել այդ ռեժիմ չենջ, այսինքն վերջ տալ այդ թեոկրատիկ պետությանը տնտեսական պատժամիջոցների միջոցով։ Ավելին, մենք կարող ենք վերցնել Կուբայի օրինակը, եթե ճիշտ եմ հիշում, Կուբայում հեղաշրջումը եղել է 1959 թվականին, կամ հեղափոխությունը, հիմա ինչպես ուզում ենք անվանենք, եւ 1959 թվականին կարծես թե Ֆիդել Կաստրոն եկավ իշխանության, 1959 թվականից Կուբան ոչ միայն պատժամիջոցների տակ է, այլև էմբարգոյի տակ, եւ 1959 թվականից Միացյալ Նահանգները ունի հստակ քաղաքականություն, Կուբան պետք է դադարի լինել սոցիալիստական պետություն,
անկախ նաեթ ինչ ենք հասկանում սոցիալիստական պետություն ասելով։ Դիմանա Ռուսաստանը այնուամենայնիվ այս ամենի։ Ինձ թվում է, որ առնվազն շատ կզարմանա, եթե օրինակ 2023 թվականին Ռուսաստանում տնտեսական կոլապս լիներ, եւ գիտեք նաեւ ինչու, որովհետեւ հետ գանք Հայաստան, որը ինչպես ասում են, սարսափելի փոքր մի հատիկ է եւ կիսա իմիտացիոն պետություն իմ գնահատման, բայց ամեն դեպքում, երբ COVID-ը սկսվեց, գիտեք, բոլորը ասում են, որ Հայաստանին տնտեսական աղետ է սպառնում։ Հետո երբ 2020-ի սեպտեմբերի 27-ին սկսվեց պատերազմը եւ ավարտվեց մեր համար սարսափելի հետևանքներով, արդեն բոլորը պնդում են, որ եթե COVID-ը ջախջախելու է Հայաստանի տնտեսությունը, ապա COVID գումարած պատերազմը, ինչպես ասում են, Հայաստանի տնտեսությունը ոչ թե ջախջախելու է, այլ, չգիտեմ, ոչինչ հասնելու է։ Հիմա պատերազմի ավարտից անցել է մոտավորապես 15-16 ամիս։ Չգիտեմ, ով ինչ ասում Հայաստանի տնտեսության մասին, բայց բոլորս ենք Հայաստանում ենք ապրում եւ պարզվել է, որ ամեն դեպքում սարսափելի ոչինչ տեղի չունեցավ։ Ամենայն դեպս հազարավոր մարդիկ սովի չեն մահացել, տասնյակ հազարավոր սովյաններ սուպերմարկետներին դա չհարցակվեցին։ Ոչ միայն պաշարներ կան, այլ բոլորս էլ Երևանում ենք ապրում, նույնիսկ պատերազմը 2020 թե 2020-ի հոկտեմբերին, թե 2022-ի մարտին, երեկոյան թե Երևանի կենտրոնի թե ծայրամասերի բոլոր սրճարաններ, ռեստորաններ, ակումբներ, դիսկոտեկներ այդտեղ ինչպես ասում են, գրեթե ասել կսելու տեղ չկա։ Լավ, պարոն Պողոսյան, վերջին հարցը ես ուզում եի ավելի ծավալուն անդրադառնալ այս խնդրի ազդեցությունը Հայաստանի վրա տարբեր ասպեկտներով, բայց շատ փոքր, ընդհանրապես ինչպես կանդրադառնա սա ԵԱՀԿ Մինսկի խմբի գործունեության վրա, եթե նկատի ունենանք, որ այս Մինսկի խմբում Ռուսաստանն է, Ամերիկան է, Ֆրանսիան է, մեր արտգործնախարարությունը դիմել է ԵԱՀԿ Մինսկի խմբին խաղաղության բանակցություն պայմանագրի շուրջ բանակցությունների նախաձեռնությամբ, կարողանա արդյոք Մինսկի խումբը այս իրավիճակում, երբ այսպիսի հակամարտություն կա կողմերի միջև, Ղարաբաղյան խնդրով զբաղվել։ Տեսեք, նախ Մինսկի խումբը արդեն վերակենդանացման բաժանմունքում էր սկսած 2020-ի նոյեմբերից։ Հետևաբար նույնիսկ առանց ռուս-ուկրաինական կամ ռուս-ամերիկյան պատերազմի ակնկալիքները Մինսկի խմբից ունենալը լուրջ չէր, որտեղ նորից եմ ասում, նա գտնվում էր վերակենդանացման բաժանմունքում։ Այն բանից հետո, երբ հաստացի Ռուսաստան ԱՄՆ հակամարտությունը գոնե Ուկրաինայի տարածքում վերաճել է տակ պատերազմի, հիմա ինչպես ասում են, իմ գնահատմամբ Մինսկի խումբը վերակենդանացման բաժանմունքից տեղափոխվել է դիահերձարան։ Շատ ավելի վատ ասինքն։ Այո, եւ ես չգիտեմ մեր կառավարությունը ինչու է դիմել Մինսկի խմբի համանախագահաներին։ Միակ ռացիոնալ բացատրությունը նա է, որ մենք չենք ցանկանում բանակցել Ադրբեջանի հետ Ադրբեջանի պայմաններով, եւ որոշել ենք դիմել դիահերձարանում գտնվող մարմնի օգնությանը, որպեսզի ասենք, դե գիտեք ինչ կա, մենք պատրաստ ենք բանակցել, բայց խնդրում եմ վերակենդանացրեք Մինսկի խմբին։ Չէ, այնտեղ առավելևս, որ ԵԱՀԿ Մինսկի խմբը Ղարաբաղի խնդրով է զբաղվում։ Դեռ նույնիսկ ես դա չեմ ուզում քննարկել, որ համանախագահաների մանդատը, որը 1995 թվականի մարտի 23-ին է ֆիքսվել, իդեպ այդ մանդատը բացփաստաթուղթ է, ինտերնետում կա, շատ դժվար է այդ մանդատից ինչ որ կերպ գտնել որևէ կետ, որ իրենք պետք է զբաղվեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքմամբ։ Բայց եթե ամփոփեմ, նորից եմ ասում, Մինսկի խումբը արդեն անհույս էր 2020 թվականի նոյեմբերի 10-ից հետո, հետեւաբար իհարկե հիմա ինքը ավելի անհույս է, բայց այնպես չի, որ դրանից առաջ մեծ հույսեր կան եւ մենք պետք է իհարկե սա արդեն նոր թեմայի նոր քննարկման առիթ է, բայց սա մեկ ուրիշ անգամ։ Շնորհակալ եմ պարոն Պողոսյանը, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը քաղաքագետ Բենյամին Պողոսյանն է, հանդիպելու ենք։